Take 5 Edge-ն է բարի լույսի եթերում եւ այս անգամ բացահայտելու ենք Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի երաժշտական ճաշակը Աստված օգնական սրբազան։ Եվ սկսենք մի անգամից, սկսում ենք բնականաբար Michael Jackson-ից։ Էլ ինչից պետք է սկսենք ձեզ հետ զրուցելուց։ Այո, նշել եք ձեր 5 ամենասիրելի երգերի ցանկում Michael Jackson-ի Heal the World-ը, եւ ձեզ հետ նախնական զրույցում պարզեցի, որ առաջ չէիք սիրում Michael Jackson-ին։ Ընդհանրապես։ Ինչ ոնց եղավ, որ սկսեցիք սիրել ու հենց այս երգը ինչու եք ընտրել։ Առաջին անգամ լսեցի երիտասարդ ժամանակ, առաջին անգամ The Earth երգը լսեցի եւ Earth Song-ը հայտնի հա եւ շատ ազդեց վրաս, որովհետեւ падգամը շատ ուժեղ էր, սոցիալական, էկոլոգիական, այդքան էլ վատ չի եւ սկսեցի կամաց-կամաց լսել դե երիտասարդական ավյունով զգացումով եւ այս երգը եկավ եւ սա ինձ համար մի տեսակ լուրջ սոցիալական գիտակցության եւ համամարտկային նշանակություն ունեցող եւ մանավանդ երիտասարդ տարիքում падգամով երգեր եւ շատ ուղղակի գրավեց ինձ եւ մինչեւ այսօր շատ մեծ համակուշադրությամբ եւ հաճույքով եմ լսում։ Այո, օրինակ հիմա չեն միշտ ասել են, որ Michael Jackson-ը հանճարեղ է ինչ որտեղ, այդպես կարծում եք։ Այո, կարծում եմ, որպես արտիստ, որպես ներկայացնող շատ այդ բառը կիրառել է նրա նկատմամբ։ Այո, այո։ Շատ լավ։ Եվ հաջորդիվ նշել եք, ես երկուսը միացրել եմ իրար, որովհետև նույն, այսպես ասած, ժանրի մեջ են, Կոմիտասի Սիրտիմ Սասանին եւ Բացմեստեր Գևորգ Չորեքչյան Կաթողիկոսի մշակմամբ այս երկու շարականները։ Սրբազան, այսպեսի մի հարց։ Սովորական ունկնդրի համար, հա, այսինքն ենթադրենք մարդը հավատացյալ չէ կամ եկեղեցի չի գնում, բայց սիրում է լսել հոգևոր երաժշտություն։ Ինչի վրա պետք է ուշադրություն դարձնել հայկական շարականները լսելիս։ Նախ պատգամի աղոթքը, բնականաբար մեր երաժշտությունը գրավիչ է եւ դրա համար շատ հասունություն է պետք, անկեղծորեն ասած։ Միանգամից չես ներգրավում։ Երաժշտությունը ինքնին խորքից եկող ծանր հոգևոր խորությամբ երաժշտություն է։ Կոնկրետ այս պարագային Սիրտիմ Սասանին եւ Բացմեստերը, Սիրտիմ Սասանին ինձ դարձյալ երիտասարդ ժամին դարձի պատմությունն է եղել։ Ես այդ Սիրտիմ Սասանի ամբողջ այդ դրաման տեսնելով, լսելով, ընկալելով, սեփականացնելով եմ, այսինքն դուք այդ ժամանակ աշխարհիկ կյանք եք ապրում։ Ես չեմ առանում ուսանող էի, չեմ առանում էի ուսանում եւ խորքային իմաստով դարձի պատմությունն է եղել։ Մենք տարբեր հանգրվաններ ունենք մեր կյանքում, աճելու, հասունանալու եւ ուղղակիորեն այդ ամբողջ պատմությունը, թե ինչպես մարդը իր արարչի հետ հարաբերության մեջ եւ այդ մատնության դրվագը, Հիսուսի խոսքը, պատգամը եւ այլն, այդ ամբողջ պատմությունը իմ կյանքի վրա մեծ ազդեցություն ունեցել։ Ահա։ Եվ անցնենք առաջ, նշել եք Պարուր Հայրիկյանի Անկախության հիմներքը։ Այո։ Սրբազան, վերջերս շատ են խոսում մեր հիմնի լավ կամ լավ վատ լինելու մասին, կարելի ասել, որ Պարուհ Հայրիկյանի անկախության հիմներքը ձեր տարբերակն է Հայաստանի օրներքի։ Չեմ կարող ասել, որովհետև ինքը հիմներգային կանոններին չի պատկանում, սա ուղղակի դարձել, թե ասեմ, մեր ազատագրության այսպես սիմվոլն էր, հիմնն էր եւ մենք այդպես էինք դուրս գալիս փողոց, այդպես էինք մեր գործողությունները կարգավորում, այսինքն մեզ շատ ներշնչուն էր, նոր էր ամեն իմաստով սովետական ռեժիմից ազատագրվելու այդ ճանապարհի մեջ եւ բնականաբար Պարուհ Հայրիկյանը լինելով նաեւ այդ երկար տարիների ազատության կրողը, մեզ մի տեսակ նոր բացվածքով մատուցվեց այս երգը, դարձավ մեզ համար առաջնորդող երգ, մինչև այսօր էլ մեր ոչ միայն հիշողությունը, այլ նաև իրականության ձգտումը։ Եվ ինչպես եք վերաբերվում մեր Հայաստանի ներկայիս օրներքին, եթե ես ժամանակին ձեր տարբերակը նաև այսքան։ Հա, ժամանակին խոսել եմ այդ մասին, նույնիսկ Facebook-յան էջ ենք բացել քննարկումների բաղականին եւ ես կարծում եմ, որ իր բովանդակությամբ հանդերց այդ ժամանակին գրված լինելով այսօր ժամանակի թելադրանքն ու պահանջները այլ են եւ ես անձնապես գիտեմ, որ շատերը կվրթովեն, բայց անձնապես կարծում եմ, որ խորհրդային Հայաստանի Արամ Խաչատրյանի տարբերակը շատ լավն է, մի քանի բառեր ընդամենը փոխելով եւ կարելի է ունենալ կատարյալ օրտներ։ Ահա։ Անցնենք առաջ, Աշուկ Միջաս Քերու երգը։ Գրված Քերուն, ինչու է կայսը։ Քերու երգն էլ դարձյալ, այս բոլորը գալիս են մեր երիտասարդական պատանեկան ազատագրության այդ շրջանից, որովհետև Քերու երգը իմ շատ սիրելի ընկերոջ նահատակված Արցախյան շարժման ժամանակ Շահումյանում Աշոտ Մերոյանի երգն էր, որ անընդհատ իր շուրթերին էր, նույնիսկ իր հուղարկավորության ժամանակ մենք երկու անգամ հնչեցրեցինք այս երգը իր շիրմի վրա եւ նաեւ տանը,
Եվ մի տեսակ դա մեզ համար մնաց ներքին այսպես այդ եղբայրության ջերմ ամրության խորհրդանիշ զգացում եւ ամեն անգամ քերու երկը երկելուց Աշոտն է մեզ այցի գալիս կարծես թե շատ լավ եւ սրբազան 5 երկ արդեն 5 երկից խոսեցինք բայց այսպես փոքրիկ բոնուս կա որովհետեւ եւս մեկ երկ էիք նշել որը երևի թե ամենազարմանալին է այս ցուցակում 90-ականների այսպես հայտնությամբ երկրորդ այսպես boy band-ի առաջին տեղում Backstreet Boys-ներ երկրորդ տեղում Westlife խումբներ եւ նշել եք Westlife խմբի You Raise Me Up երկը նախ ինչպես ստացած որ այս երկը լսեցիք եւ ինչու է այս երկը շատ ավելի ուշ շրջանի եմ լսել ես անկեղծ օրեն ասած որով այս երկը կարծես ուժի երկը հուսախապության հուսահատությունից միջից մարդուն դուրս բերելու ուժ տալու հոգևոր ներքինը զգացումը տարտալու գիտեմ որ մեկնաբանությունները շատ տարբեր են մարդը մարդով ուժ տալու ես այդ բոլորի մեջ տեսել եմ դեպի աստված գնալու ճանապարհը եւ այդ միակ բարձրագույն ուժը առնելու աստծու հետ ապրելու այդ մեծ զորությունը եւ You raise me up բարձրացրու ինձ եւ կարծում յուրաքանչյուր մարդ այդ բարձրանալու դեպի բարձունքը գնալու ձգտումը ներքին ունի մանավանդ հոգեվոր իմաստով Սրբազան շատ շնորհակալ եմ կարծում եմ այս թողարկումը հատկապես կհետաքրքրի երաշտադիտողին որովհետեւ անսպասելի դրական իմաստով անսպասելի բացահայտումներ եղան որը ստիպեցիք բացահայտելու եւ խոստովանելու Շնորհակալություն այսքանն էր Take 5 այս անգամ